Բարի օր, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը հաստատում է, որ Հայաստանը նոր առաջարկներ է ուղարկել Ադրբեջանի հետ դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացի վերաբերյալ, բայց թե կոնկրետ ինչ առաջարկներ չի մանրամասնում։ Դրանցալ շփոթ այս մասին խոսել էր Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, նշելով, որ Մոսկվան կողմը սահմանազատման շուտափույթ աշխատանքների և որ այդ գործընթացը կապ չունի Լեռնային Ղարաբաղի կարգավորման խնդրի հետ։ Լավրովը հունվարի 14-ի իր ասուլիսում հայտարարել էր, որ հայկական կողմը կոնկրետ առաջարկներ է ներկայացրել դեմարկացիայի և դելիմիտացիայի մասով, մինչև հիմա մանրամասներ չկան, թե կոնկրետ ինչ առաջարկներ ենք մենք ներկայացրել, պետք է խնդրեմ մանրամասնեք, եթե դուք տեղեկություններ ունեք կամ պատկերացումներ գոնե։ Ունեմ, բայց ես էլ պետք է խնդրեմ այդ հարցով դիմել արտգործնախարարությանը կամ գուցե կառավարությանը։ Ես կարծում պատկերացումները ընդհանրապես այն ծիրում են, որի մասին հրապարակային հայտարել են մեր համապատասխան գերատեսչությունները եւ պաշտոնյաները։ Իսկ ադրբեջանական կողմն էլ իր առաջարկներն է ներկայացրել ցանոթ։ Ես կարծում եմ այս հարցերը պիտի տակ կառավարության համապատասխան գերատեսչությունները։ Ձեզ հետ քննարկվել է խորհրդարանական խմբակցության հետ այդ առաջարկները ներկայացնելուց առաջ։ Ես տեղյակ եմ առաջարկների մասին, բայց կարծում եմ այդ հարցը պիտի տակ համապատասխան գերատեսչությունների։ Բնականաբար մեզ որևէ տեղեկատվություն չի փոխանցվել։ Եպես վերջին ամիսների ընթացքում մենք փորձում ենք դելիմիտացիա, դեմարկացիայի գործընթացի հետ կապված որոշ մանրամասներ ստանալ։ Իշխանությունը կամ խոսել է իր արարմերժ մոտեցումների մասին, կամ որևէ լուրջ բան, լուրջ փաստական բան չի ներկայացել։ Հարասարակ իմ տպավորությամբ իշխանությունը ընդհանուր դրամաբանության մեջ պատկերացում էլ չունի, թե իրականությունը իրականության մեջ որ կետից է ճիշտ սկսելը եւ որ կետում ավարտելը։ Անցյալ շաբաթ Ադրբեջանի նախագահի Մինսկի խմբի մասին հեգնական հայտարարություններից հետո Ռուսաստանը մտահոգություն է հայտնել, որ Ղարաբաղյան խնդրով զբաղվող միջնորդները 44-օրյա պատերազմից հետո արդեն 1 տարի չեն կարողանում այցելել Ղարաբաղ։ Այս մասին խոսել է ԵԱՀԿ-ի Մոսկվայի մշտական ներկայացուցիչը։ Երևանում եւ Ստեփանակերտում արձագանքում են ռուսաստանցի պաշտոնյայի հայտարարությանը։ ԵԱՀԿ-ում Ռուսաստանի մշտական ներկայացուցչի հայտարարությունը Մինսկի խմբի վերաբերյալ Իլհամ Ալիևի բացահայտ հեգնական արտահայտությունների արձագանքն է, եւ իշխանությունը եւ ընդդիմությունն այս կարծիքին են։ Մի տարբերությամբ ընդդիմադիր պատիվ ունեմ պատգամավոր Տիգրան Աբրահամյանը հայտարարում է Ռուսաստանի Դաշնությունն է անդրադառնում ստեղծված ծանր իրավիճակին, որովհետև Հայաստանից Ալիևի հայտարարություններին չեն արձագանքում։ Պատերազմի ավարտից ավելի քան 1 տարի անց Ղարաբաղյան հարցով զբաղվող ԵԱՀԿ միջնորդները Ստեփանակերտ չեն այցելել։ Ղարաբաղի հարցը լուծված է 3 տասնամյակի անարդյունք աշխատանքից հետո, թերևս ժամանակն է նրանց թոշակի ուղարկել։ Ալիևի այս հայտարարությունները միջնորդական առաքելության մասին էին։ Եվ ահա ԵԱՀԿ-ում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչ Ալեքսանդր Լուկաշևիչը Ռիանովոստիի հետ զրույցում ասում է. Ռուսաստանը մտահոգված է, որ Ղարաբաղյան խնդրով զբաղվող Մինսկի խմբի միջնորդները 44-օրյա պատերազմից հետո չեն կարողանում այցելել Լեռնային Ղարաբաղ։ Մեզ մտահոգում է, որ ԵԱՀԿ-ը Մինսկի խմբի համանախագահներին մինչ օրս չի հաջողվում այցելել տարածաշրջան, ծանոթանալ իրադրությանը եւ նախանշել հստակ քայլեր աջակցելու կողմերին մարդկանց միջև շփումներ հաստատելու, մարդասիրական խնդիրներ լուծելու եւ որոշ այլ հարցեր կարգավորելու գործում։ Թուրքիան, Ադրբեջանը անընդհատ փորձում են այդ հարցը տանել օրինակ 3+3-ի մակարդակ, փորձում են տանել այնպիսի ձևաչափեր, որտեղ Հայաստանի շահը բավականին դժվար լինելու առաջ մղել, եւ այս պայմաններում կարևոր եմ համարում, որ Ռուսաստանը եւս գործընթացի շարունակականությունը տեսնում է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում։ Իշխանական քաղաքացիական պայմանագրի պատգամավոր Անուշ Բեղլուանը կարծում է, խոչընդոտները ժամանակավոր են։ Ադրբեջանը որևէ ձև չի կարող խուսափել խաղաբանակցություններից, եւ նաեւ Ղարաբաղյան հակամարտության հարցը փակված միջազգային հանրությունը երբեք չի համարի, քանի որ Ադրբեջանը փորձել է այն լուծել կոպիտ ուժի եւ ռազմական ուժի
կիրառմամբ, ինչը հակասում է ՄԱԿ-ի խարտիան եւ միջազգային անվտանգության համակարգին։ Որ Մինսկի խմբի համանախագահները առ այսօր Արցախ չեն այցելել, դա Ադրբեջանի մեջբերում շնորհքն է, արգելափակում է, հայտարարում է Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանը կոչ անելով միջնորդներին ավելի համարձակ լինել։ Ալիևի վերջին շրջանի հայտարարություններից ու ծաղրանքից հետո ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հանդեպ իմ կարծիքով ժամանակն է, որ այս երկրները արդեն միակողմանիորեն արբիտրի սկզբունքով առանց Ադրբեջանի կարծիքը հաշվի առնելու ոչ միայն այցելեն Արցախ, այլ նաև ճանաչեն Արցախի անկախությունը կամ գոնե Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման փաստը։ Արցախում շարունակվում է բնականաշինության ծրագիրը, որի արդյունքներն է այսօր ներկայացրել պետական նախարար Արտակ Բեգլարյանը։ Ընդհանուր առմամբ այս պահին 2860 բնակարան կառուցման փուլում է։ Ակնկալվում է, որ 3 տարի անց Արցախում այլևս պատերազմի հետևանքով անօթևան մնացած մարդիկ չեն լինի։ Առայժմ չլուծված է մնում մեկ այլ խնդիր. պատերազմի մասնակիցներն ու դրա արհավիրքների միջով անցած այլ անձինք ունեն հոգեբանական խնդիրներ, իսկ Արցախում չկան բավարար թվով մասնագետներ, որոնք կարող են օգնել հաղթահարելու հոգեկան առողջության վրա պատերազմի թողած հետքերը։ Բարևերջին մենք տրամադրել ենք 108 բնակարան, որոնք կառուցվել են Հայաստան Հմայեկական Հիմնադրամի միջոցներով, առաջկա շաբաթներին տրամադրելու ենք 200-ից ավելի նոր բնակարաններ։ Ինչպես նշեցի, Ազատ բնակֆոնդից անցած տարի մենք պատրաստել ենք 467 բնակարան եւ հիմնական մասը արդեն տրամադրել են կամ ժամանակավոր կամ վերջնական տեղահանվածներին։ Այս պահին 2862 բնակարան կառուցման փուլում է գտնվում։ Կարծում եմ, նախագահի կողմից հայտարարված Երամիա ժամկետում արդեն գրեթե բոլորը բնակարան ստանալու են Արցախում։ Ինչպես տեղյակ եք, նախագահի կողմից հայտարարվել է եւ նախագահի նախընտրական ծրագրին համապատասխան հունվարի 1-ից արդեն ամբողջությամբ անվճար է դարձել առողջապահությունը, այսինքն վճարովի որևէ ծառայություն չկա, եթե բժշկական ցուցում կա, այսինքն կան այնպիսի ծառայություններ, որոնք բժշկական ցուցումով չեն, քաղաքացու կամ պացիենտի ցանկությամբ են, այդ դեպքում վճարովի կարող է լինել, իսկ բժշկական ցուցումով ամբողջությամբ անվճար է։ Զոհվածների, անհայտ կորածների, ընտանիքների հանդեպ սոցիալական պարտավորությունները կատարվել են, բայց մենք խնդիր ունենք, ամենամեծ խնդիրը, նույնիսկ կասեմ, սոցիալական ոլորտում հոգեբանական վերականգնման խնդիրն է, պատերազմից տուժած անձանց և ընտանիքների վերականգնման։ Հազարավոր, եթե ոչ տասնյակ հազարավոր անձինք ունեն հետպատերազմյան տրավմաներ և դրանք ազդում են նրանց և հոգեկան վիճակի, և առողջության, և նաև սոցիալական վիճակի վրա։ Այս մասով մեր ամենամեծ բացթողումներն են, որ ինստիտուցիոնալ լուծումներ այդպես էլ չեն կարողացել տալ մի շարք պատճառներով և կառավարիչների բացակայության կամ թույլ լինելու պատճառով այս տեսանկյունից, և նաև կոնկրետ մասնագետների և սոցիալական աշխատողների և հոգեբանների քիչ քանակի և թույլ որակի պատճառով։ Տարածաշրջանի կոմունիկացիաների ապաշրջափակման գործընթացից առայժմ հստակ է միայն Երասխճ Ուլֆա Օրդուբատ Մեղրի Հորադիս երկաթուղու կառուցման պայմանավորվածությունը։ Նախիջևանին սահմանակից Երասխում նախկին անցուդարձի մասին, երբ գյուղից կարելի էր գնացքով հասնել Բաքու, հիշում է միայն ավագ սերունդը, ապագայի հնարավորությունների մասին էլ խոսել չեն շտապում, քանի դեռ սահմանին հնչում են կրակոցներ։ Նախկինում հոյակավ գյուղ է եղել, ծաղկուն գյուղ է եղել, կայարանը իհարկե շատ լավ աշխատում էր, ամեն տեսակի թե արդյունաբերական ապրանքներ, թե տնտեսական, ինչ ապրանք ասես, ես մեր գյուղով գնացքով տարել բերել են։ Նախկինից շատ քիչ բան է մնացել Երասխում, ավելի շատ հիշողություններն են։ Գյուղն աշխարհին կապող երկաթուղին հիմա տեղական երթուղով է շարժվում։ Գնացքով գյուղացիները հարևան բնակավայրեր ու մայրաքաղաք են հասնում, իսկ ժամանակին Նախիջևան ու անգամ Բաքու, ով առևտրի, ով գյուղատնտեսական աշխատանքների ու այլ գործերի։ Գյուղի նախկին ուսուցչուհին անցյալի մասին դրական հիշողություն
հարաբերություններ ունի։ Ադրբեջանցիների հետ հարևանություն են արել, վատ բան չեն տեսել, բայց հիմա ժամանակներն այլ են, ասում է։ Քանի որ կա շահ ու գերիստրուկուտեր, չի լինելու երկրի վրա ոչ շիտակ խոսք, ոչ կյանք, ոչ սեր։ Եթե սա մի ազգի մեջ ասում, բա տարբեր ազգերի միջև ես քան տարի ճշնամանք ունեցող չեմ կարող ասել։ Չէ, ես լավ հեռանկար չէ, մարդ կա, հարևաններ ունենք, ասում են շատ լավ կլինի, երկար գիծը կգործարկվի, իրոք լավ կլիներ, եթե բարեկամական հարաբերություններ ունենայինք։ Գյուղացիները լսել են, որ կառավարությունում հատուկ խումբ է ձևավորվել Հայաստանն Ադրբեջանին կապող երասխ ջուլֆա մեղրի հորադիս երկաթուղու վերականգնման համար։ Դե ինչ սպասում ունենամ, ինչ գիտեմ, որ ինչ սպասում ունենամ։ Ինչ կտա սահմանի բացումը իրենց, հարցին երասխում միանշանակ պատասխան չունեն, գյուղում ժամանակ առ ժամանակ կրակոցներ են հնչում, անգամ գյուղացիների տների ուղությամբ։ Այս իրավիճակում չեմ պատկերացնում, ինչպես կազդի երկաթուղու գործունեությունն իրենց վրա։ Մտավախությունները շատ են։ Օրերս ադրբեջանական գրակոցից Վիկտորիա Մուրադյանի տան արևային ջրատաքացուցիչն էր վնասվել։ Ապարիկը դեռ չեն մարել, ասում է տիկին Վիկտորիան։ Գյուղում գազ չկա, արևային էներգիան են այստեղ օգտագործում ջուրը տաքացնելու համար։ Գրակոց լսեցի, ես իմացա պայթուն էլա։ Ես իմացա սամալյոտ խփնի դվոց եղա։ Ասել է դուրս ելնեմ տենամ դի։ Ինչ դվոց է։ Տենամ ջուրը սփումա, նայեցի մեր արևայինն ա վնասվել։ Այտենց զանգեցի, հետո եկան նայեցին, իրոք որ կրակոցից էր։ Եթե իմանաս նորմալ կլինի, կասես հա թո աշխատի, բայց չի լինի եթե աշխատի, բայց եթե Ալիևն հենց հա որ սուսանող չի, ենը մինչև մայլ իրա մուրը հանում ա։ Իմ երկրորդ թարգս թուրք էր մնում, այն ժամանակն ու հիմա շատ մեծ սարեր կա։ Հիմա ես չեմ կարա, ով կհաշտվի հիմա։ Երկաթուղին վերագործարկելու համար դեռ նախկին երկաթգիծը պետք է վերականգնել։ Հայաստանյան հատվածի երկարությունը 1 կիլոմետր է, այն տարիների ընթացքում ավերվել ու քայքայվել է, վրան հողաթմբեր են ավելացել, որոնք գյուղում պաշտպանական նպատակ ունեն։ Նախիջևանի այդ սահմանը շատ հեռու չէ։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունից հայտնում են, նախնական հաշվարկներով երասխից դեպի Սադարա գնացող հատվածը վերականգնելու համար 5 միլիոն դոլար կպահանջվի, իսկ Մեղրիի տեղամասի համար, որը 45 կիլոմետր է, նախնական մոտ 221 միլիոն դոլար է անդրաժեշտ։ Կրեմլում վաղը հունվարի 19-ին նախատեսված են Ռուսաստանի Դաշնության և Իրանի Իսլամական Հանրապետության նախագահներ Վլադիմիր Պուտինի և Էբրահիմ Ռայսի բանակցությունները։ Այս և այլ լուրերի մասին ավելի մանրամասն առաջիկա րոպեներին։ Միացյալ Նահանգների մի խումբ հանրապետական և դեմոկրատական սենատորներ Երևանից գտնվում են Կիևում, որտեղ հանդիպել են ուկրաինացի օրենսդիրների և նախագահ Վլադիմիր Զելենսկու հետ։ Սենատորները հայտարարել են, որ Ռուսաստանը կենթարկվի աննախադեպ ծանր պատժամիջոցների այն դեպքում, եթե կհամարձակվի հարձակվել Ուկրաինայի վրա։ Մեզ համար, Ուկրաինայի և մեր ժողովրդի համար չափազանց կարևոր է այն, որ դուք այսօր սատարում եք մեզ, ասել է Զելենսկին։ Կիևը և արևմտյան երկրները վերջին ամիսներին ահազանգում են Ուկրաինայի վրա ռուսների հնարավոր հարձակման վտանգի մասին, քանի որ ռուսական կողմը մոտ 100 հազարի հասնող բանակ է կուտակել Ուկրաինայի սահմանների մոտ։ Եվրամիության խորհրդարանը նոր նախագահ է ընտրում, ենթադրվում է, որ ընտրվելու առավել մեծ հնարավորություն ունի ներկայիս փոխնախագահ Մալթայից պահպանողական օրենսդիր Ռոբերտա Մեցոլան։ Նա ներկայացնում է եվրոպական ժողովրդական կուսակցությունը, որը հանդես է գալիս աչակենտրոն դիրքերից։ Մեցոլան հայտնի է նաև որպես կանանց իրավունքների պաշտպանության ջատագով։ I am a woman from a small island in the middle of Europe's southern sea. Ես կին եմ Եվրոպայի հարավային ծովի կենտրոնում գտնվող մի փոքրիկ կղզուց։ Ես գիտեմ ինչ է նշանակում լինել անհաջողակ, ստորադասված ու պիտակավորված, բայց ես գիտեմ նաև, թե որքան է կարևոր այս այցյանը ժողովրդի համար։ Գիտեմ, որ հիմա այս քննարկումներին են հետևում բոլոր աղջիկները։ Գիտեմ, թե ինչ նշանակություն ունի բոլոր նրանց համար, ովքեր համարձակվում են երազել։ Խոսնակի ընտրությունը օրակարգի հարց է դարձել այն բանից հետո, երբ հունվարի 11-ին ծանր հիվանդությունից վախճանվել է Եվրախորհրդարանի նախկին նախագահ իտալացի Դավիթ Սասոլին։
Մակի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը հերավար ձևաչափով դիմելով Դավոսի տնտեսական ֆորումի մասնակիցներին կոչ արել 2022 թվականը դարձնել վերականգնման տարի։ Նա ընդգծել է 3 բնագավառներում համագործակցության անհրաժեշտությունը, վակցինաների արդար մատակարարում, համաշխարհային ֆինանսական համակարգի կայունացում և զարգացող երկրներում կլիմայի պաշտպանությանն ուղղված քայլեր։ The world is emerging from the depths of a paralyzing economy. Աշխարհը դուրս է գալիս բոլորին կատվածահար արած տնտեսական ճգնաժամից, բայց վերականգնումը շատ փխրուն է եւ անկայուն, շարունակվող համավարակի, աշխատանքի շուկայի մարկամարտահրավերների, մատակարարման ընդհատումների, պարտքերի, ել չասած, աշխարհ քաղաքական պարակտումների պայմաններում։ Նա կոչ է արել արդար եղանակով բաժանել կորոնավիրուսի դեմ վակցինայի պաշարները, կայունացնել ֆինանսական համակարգը, վերանայել պարտքերը և կոնկրետ գործողություններով բարելավել կլիման։ Նորվեգական բանտի դատարանում սկսվել է աչակողմյան ահաբեկիչ տասնյակ երիտասարդների սպանած Անդերս Բրեյվիկի պայմանական վաղաժամկետ արձակման դիմումի քննությունը։ Ժամանելով դատարան, Բրեյվիկը սովորության համաձայն նացիստական ողջույնով է դիմել ներկաներին։ Լսումները տեղի կունենան մինչև հունվարի 20-ը։ Բրեյվիկը 2011 թվականի հուլիսին 69 մարդ է սպանել և վիրավորել է ևս 66-ի։ Նա դատապարտվել է 21 տարվա ազատազրկման, ընդ որում ժամկետը հետագայում կարող է երկարաձգվել։ Բրեյվիկը չի ընդունում մեղադրանքը և պնդում է, թե իր գործողությունների նպատակը սպիտակամորտների իրավունքների պաշտպանությունն է։ Վերլուծաբանների համոզմամբ դատարանը կմերժի Բրեյվիկի դիմումը։ Այս ժամին նախատեսված էր այսքանը, ուղիղ եթերում կլինենք նաև ժամը 18-ին, մինչ այդ ժամը։